Anlatan için aşağı takip etmeye bakan anlatan için doğru iddialar var. Video sağlamları yaptım. Bu sayede o kere Mera aşağı takip etmeyi tanık hem de bunlar doktor ve tanıma dinçerden komiteyi var. Aşk ve Arnelo որ ես է սոր չեմ կարող հրապարակե կոնկրետ անդան կանում է կանի որ մեր կարվածը կարվածը են ընդյանքում է կուտվեք ուերնը կարմանան և երեք եթե լսել է հրապարակում է կատարել հնչական կոմիտեն և հրապարակել է թե քրեական գործի շրջանակներում քանի անցկաս ձերբակալված և ինչ չափի գնացել հատուցել պետության այդ գործակի շնորհ Ես ես ավելին եմ ուզում ասել, եվ նաև հնչեցնել, որ համակարգը մարդերը ուլում, իհարկե կան դերևս մարդիկ, որոնք չեն հասկանում, որ վերապոխելու ժամանակն է եկել, և նման պետքերից, նման ծանցանքներից, ծանցանքներից պետք է իրենց ես։ Ես մեր մերկի բաժին եմ ուզում անկեր, և մեղավոր անձին հենց հայտնաբերվել են մեր ելեն կրտում մեր անդամության աշխատակիցների ճանկերի շնորհիվ։ Ավելացնեմ, որ մերկի բաժին ունի ոչ միայն այն մասնավորը, որը կաշառվելով թողել է ընդդորնակի հանրապետությունը, մերկի բաժին ունի նաև այդ կաշառողը, մերկի բաժին ունի ընձոր ներդրողը, մերկի բաժին ունի նաև այդ ընձորը այն խանութները, որոնք որ վաճառվում են։ Ստում է դուք նաև բարադարնը հետ երեկին և բոյկոտի կոչ կանել, երբ խանութները այն խանութերին, որոնք ընձորը վաճառվում են։